Այսօր օգոստոսի 2-ի նախաքաղաքի մունիցիպալիտետի խուլգումոգյուղում տեղի ունեցավ գյուղի հանդիսությունների սրահի բացման արարողությունը։ Սրահի բարեկարգման աշխատանքների ֆինանսավորումը իրականացվել է արտերկրում եւ գյուղում ապրող գյուղացիների դրամահավաքի շնորհիվ։ Ամենակարևոր բանն է կյանքում, եթե երեխան զարգացնում է իր օջախը, իր հիմքը, այս երիտասարդությունը այսօր այնպիսի գեղեցիկ բան են կազմակերպել, որ սրանից այլ հերու էլ բան չկա, ամենալավ բանն է, որ ասում են, թող երեխեքը ծաղկացնեն, սրանք ծաղկացնում են մեր գեղեցիկ այս գյուղը, մեր շրջանը, մեր Վրաստանը։ Դժվարությունների առաջ առաջինը, որ հնարավորությունը շատ քիչ է Ռուսաստանից, այլ երկրներից գալ այստեղ, երկրորդն էլ այսօրվա դրության պրոբլեմ ամենտեղ կա, պրոբլեմ ֆինանսային պրոբլեմներն են, բայց գլխավորը մարդու հոգին է, եթե հոգին լավ է, եթե կապված է գյուղի հետ, ուրեմն ամեն ինչ լավ կլինի։ Մենք շատ ուրախ ենք եւ ես վստահ եմ, որ հետագայում էլ ավելի լավ մեր մատաղ սերունդը ավելի բարձրացնեն, զարգացնեն մեր գեղեցիկ այս գեղեցիկ գյուղը։ Արարողությանը ներկա էին Վրաստանի խորհրդարանի ախալքալաքի եւ Նինոց Մինդայի մեծամասնական պատգամավոր Սամվել Մանուկյանը, ախալքալաքի քաղաքապետ Մելքոն Մակարյանը, շրջանային ժողովի նախագահ Նայիկ Դիդիցյանը, տեղական ինքնակառավարման մարմնի այլ ներկայացուցիչներ, հասարակական մշակութային ոլորտների աշխատակիցներ, գյուղացիներ եւ այլ հյուրեր։ Ախալքալաքի քաղաքապետը ողջունեց աշխատանքը եւ շնորհավորեց գյուղացիներին։ Այսօր մենք գտնվում ենք Խուլգումա գյուղում։ Խուլգումա գյուղի համար այսօր մեծ հետաքրքիր տոնական օր էր, քանի որ իրանց գյուղի հաշնածարանը ստացել է նոր տեսք, վերակառուցվել է, վերանորոգվել է եւ այսօրվա եվրո ստանդարտների համապատասխան հետաքրքիր բարեկարգում է ստացել։ Խուլգումայի երիտասարդների ընդհանուր հասարակության եւ առողջ մտածելակերպ ունեցող մարդկանց շրջանակներում այս ամենը վերածնվել է եւ վերակոչվել է նոր մտքի։ Ողջունում եմ բոլորին, ողջունում եմ այսօրվա օրվա կապակցությամբ, շատ հետաքրքիր է եւ շատ հաճելի է, քանի որ ամեն եթե գյուղում կատարվի նամանատիպ նախագծերի իրականացում, հետաքրքիր ընթաց կունենա թե հասարակության, թե գյուղացիների եւ ընդհանուր մեր շրջանի զարգացման համար։ Եվ առիթից օգտվելով ուզում եմ հայտնել իմ խորին շնորհակալությունը բոլոր այն կազմակերպիչներին եւ սրտացավ մարդկանց, ովքեր աջակցել են եւ ընդհանուր աշխատանքի շնորհիվ ունեցել են այս հետաքրքիր կառույցը։ Գյուղը արդեն երկար տարիներ է ինչ չունեցել որևէ վայր, որտեղ կանցկացնեն մասսայական միջոցառումներ։ Խուլգումո գյուղի մասնագետ Մովսես Գիգոլյանի խոսքով 3 տարի ընթացել են բարեկարգման աշխատանքներ, իսկ արդյունքը այսօր գոհացնող է։ Այդ միտքը առաջացել է 3 մեր երիտասարդ տղոց կողմից, Մանուկյան Արմանի, Գիգոլյան Արտուրի եւ Չիվչան Պետրոսի կողմից, եւ մենք աջակցել ենք Լրիվ գյուղով, հանգանակություն ենք արել, որպեսզի այս հիասական շենքը նորից վերանորոգենք։ Հաշվետը ջրի պես կարևոր էր, նրա համար որ մենք ուրախության սրահ չունեինք, տխրության սրահ չունեինք, այսօր մենք իրավ իրավունք ունենք այս սրահում, միայն ճիշտ է, ցանկանում ենք միայն ուրախություն, բայց եւ տխրություն պետք է կիսենք։ Բարեկարգման աշխատանքը 3 տարի է սկսվել, սկզբից կադրը փոխվավ, հետո արդեն հիմա նայեցինք, որ կադրը փոխվելով չի վերջանա, սկսեցինք հանգանակություն ոչ միայն Խուլգումոյի բնակիչների կողմից, այլ Խուլգումոյում ծնված եւ երկրում ապրողների կողմից եւս։ Միջոցառումը ուներ հագեցած գեղարվեստական մաս, երաժշտական եւ պարային համարներով հանդես եկան Ջավախ երգի պարի համույթը եւ Խուլգումո գյուղի տաղանդավոր երիտասարդները։ Yeah.
խոսքով սա շատ կարևոր դեր է խաղում նրանց կյանքում եւ նրանք ամեն բան կանեն գյուղը իր ավելի բարեկարգելու համար։ Գյուղը ամբողջ աշխատում է մի քանի երիտասարդ դերի կազմակերպությամբ, որոնք շատ հիանալի ձեն արգեցին այս աշխատանքը եւ այսօր շահագործմանը հանձնված 60-ն է ամբողջ գյուղը հավաքվել են տոնելու այս գեղեցիկ տոնը։ Որ մեր երիտասարդները, մեր համագյուղացիները բոլորը միահամուռ կերպով կանգնած են այս շենքի բացման համար, շենքի կառուցման համար։ Եվ արվեց այն ամենը, ինչ որ արվել է, եւ կադարվելու է մնացածները ընթացքում, եթե բաց թողած բաներ կա։ Շնորհակալություն եմ հայտնում ես մեր ամբողջ համագյուղացիներին միաբար լինելու համար, ովքեր միահամուռ ոտքի կանգնեցին եւ աջակցեցին մեր գյուղի բարելավման։ Սա ցույց է տալիս ամբողջ մեր գյուղի ժողովրդի միաբանությունը, իրար հանդեպ սեր ու քաղցրություն ունենալը։ Սա մեծ շնորհք է տրված եւ իզուր չէ, որ մեր գյուղում մենք հպարտ ենք մեր երիտասարդությունով, այն մարդկանց համար, ովքեր այս գործողությունը կազմակերպեցին եւ գագաթնակետին հաստրեցին։ Սա շատ պետք է եւ մեզ, եւ մեր շրջանի, եւ մեր բոլոր ժողովրդին համար։ Նշենք, որ վերջում տեղի ունեցավ հյուրասիրություն։ Քրիստինա Օքրոյան, Հակոբ Ասլանյան, Օբյեկտիվի համար։